Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը այս շաբաթ կայացած ազգային անվտանգության խորհրդի նիստում անդրադարձավ սեպտեմբեր 9-ին տեղի ունեցած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, նշելով, որ դրանք անցել են կազմակերպված առանց լուրջ միջադեպերի մրցակցային պայմաններում մեջբերում։ 9 համայնքներում եղել են վերահաշվարկման պահանջով բողոքարկումներ, տեղի է ունեցել վերահաշվարկ և որևէ շեղում չի հայտնաբերվել։ Ընդ որում ստուգվել են նաև ներկայացված այն մարդկանց ցուցակները, ովքեր Հայաստանի հանրապետությունից բացակայում են, բայց չգիտես ինչու իբր մասնակցել են քվեարկությանը։ Այդպիսի գետ մեկ դեպք չի հայտնաբերվել, մեջբերման ավարտը։ Իրոք անցկացված ընտրությունների վերաբերյալ գնահատականները այդչափ միանշանակ դրական են։ Այս մասին ենք զրուցելու Ազատություն ռադիոկայանի այսօրվա հյուրերի՝ ՀՀԿ խմբակցության պատգամավոր Սուքիաս Ավետիսյանի և ՊՀԿ խմբակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանի հետ։ Պարոն Ուրիխանյան, նախ վերահաշվարկների մասին։ ՊՀԿ-ն ընտրախախտումների մասին էր հայտարարել Մասիսում և ընտրությունների արդյունքները վերահաշվարկելու պահանջով դիմել կենտրոնական ընտրական հանաժողովին։ Ահա, ավարտվեցին Մասիսի 9 տեղամասերում, սեպտեմբերի 12-ին ավարտվեցին, և արդյունքը փոփոխություններ չկրեց։ Ավելին, անգամ 16-ով նվազեցին հենց ձեր թեկնածուի Կարապետ Օհանյանի ձայները։ Ըստ այդմ, նորից կրկնեմ հարցը, արդյոք այսքան մաքուր ընտրություններ են կամ անթերի, ինչպիսին հայտարարվում է գոնե իշխանության մակարդակով։ Բարև ձեզ, շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները այս փուլում ևս, և ես իրավունք ունեմ դրա մասին խոսելու, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ հանդիսացել եմ իբրև վստահված անձ քաղաքներից մեկում, և մուտք եմ գործել գրեթե բոլոր տեղամասեր, մասնակցել ամբողջ գործընթացին և այլն։ Հերթական անգամ ապացուցեցին, որ մենք ունենք լուրջ համակարգային փոփոխությունների անհրաժեշտություն։ Հերթական անգամ օքսիդանում էին թանակները, հերթական անգամ մենք համոզվեցինք, որ կազմակերպիչները, պատասխանատուները չեն կարողանում գիտակցել, որ այդ թանակները կարելի է ստուգել 8-ից 1, 5, 10 րոպե առաջ, այլ ոչ թե դրանից հետո, որ կնիքները օգտագործված են։ Թանակները ծնդում էին։ Ես շարունակեմ, հերթական անգամ մենք համոզվեցինք, որ տարբեր հանձնաժողովականներ, հանձնաժողովների նախագահներ, նույնիսկ տեսախցիկի առջև խոստովանելով, որ տվյալ օրենքը արգելում է այսինչ գործողություն, այդուհանդերձ հրաժարվում են ստորագրել արձանագրության տակ, այսինքն ես խոսում եմ ընտրական գործընթացի բուն օրվա կազմակերպչական առումով թերությունների մասին, խախտումների մասին։ Ես դեռևս չեմ խոսում կեղծիքների մասին, որոնք որ անշուշտ քննարկման ենթակա են, ես խոսում եմ խախտումների մասին, թե ինչ ազդեցություն են ունենում այդ խախտումները ընդհանուր իրավիճակի վրա, պատկերի վրա, եզրակացությունները թողնում եմ բոլոր դիտարկողներին։ Մասիսի վերաբերյալ ուզում եմ անպայման իլուր աշխարհի հայտարարել, թեպետ և դրա մասին գրեթե բոլորը գիտեն, որ նվազել են ոչ միայն ՊՀԿ-ը, այլ նաև ՀՀԿ-ը թեկնածուի ձայները, ինչև է այդուհանդերձ, եթե կա խախտում, այսինքն տվյալ դեպքում ոչ թե խախտում, այլ սխալ, հա, հաշվարկների մեջ, խախտում լինի, սխալ լինի, անհրաժեշտ է, այո, ճշգրտում, անհրաժեշտ է վերահաշվարկ, և ում օգտին էլ կամ ի վնաս ում էլ որ լինեն դրա արդյունքները։ Շատ լավ, պարոն Ավետիսյան, ես պիտի խնդրեմ, որ անդրադառնաք հրավերժի համար, ճիշտն ասած 379 համայնքներում կայացել են սեպտեմբերի 9-ին ընտրություններ, և եթե մենք խոսում ենք ընդհանուր համակարգային մոտեցումների կամ խախտումների մասին, ճիշտն ասած այդ թանակների ուշ-ուշ ծնդվելու պատմությունը ես չեմ ուզում, մենք արդեն երկրորդ ընտրությունը կարծես թե դա փորձում ենք առաջնային դեր դրան տալ, որը կարծում եմ իմաստ չունի, և նաև խնդիրը հետևյալն է, որ այս ընտրությունները ցույց տվեցին, որ ավելի պասիվ է եղել մասնակցությունը։ Մենք այդ մասին դեռ կխոսենք։ Ես ավելի շատ պիտի խնդրեի, որ անդրադառնայինք այն փաստարկներին, որ և ՊՀԿ-ի ներկայացուցիչը մատնանշեց, և իդեպ դաշնակցության ներկայացուցիչն են, որ կարծես այս ընտրությունները խորհրդարանական ընտրությունների մանրակերտն էին, ոչ միայն այս ցնդող թանակով, այլ նաև վարչական ռեսուրսի կիրառմամբ և այլ հայտնի մեխանիզմների։ Գիտեք ինչ կա, ուրեմն ցանկացած դեպքում, ցանկացած ընտրություն, բոլորը ռեսուրսները բոլորը փորձում են օգտագործել, այսինքն վարչական ռեսուրսները օգտագործում են ում օգտին, բնական է տարբեր տեխնազուների օգտին, և բնական է վարչական ռեսուրս ասած ինչ է, մարդիկ են,
որոնք աշխատում են այս կամ այն կառուցում եւ ամեն մեկը փորձում է իր օգտակարությունը ցույց տալ իր կուսակցին։ Այսինքն միտեղ այդ վարչական կառույցը աշխատում է մի կուսակցության համար, մեկ ուրիշտեղ մյուս կուսակցության համար, այսինքն այդպես չէ, որ վարչական ռեսուրսները բոլորը աշխատում են մի կուսակցության կամ մի անձի համար։ Եվ մասնավորապես այս օրինակ կարող են բերել Գյումրու օրինակը, որ այսօր էլ բոլորը փորձում են շահարգել, որ վարչական ռեսուրսները օգնել են ասեն ՊԿ-ի տեխնազուին, ՊԿ-ը տեխնազուն դա փորձում է հերկել, որ իրեն ՀԿ-ն չի օգնել, նույնիսկ ՊԿ-ի իր գործընկերները չեն օգնել։ Այսինքն ես ընդհանուր, եթե մենք վերցնում ենք, ընդհանուր ընտրությունները այո անցել են շատ նորմալ, եւ եթե կան առանձին խնդիրներ, որ մեր հանձնաժողովների անդամները կամ հանձնաժողովի նախագաները թերացել են, գիտեք ինչ կա, մենք ընդդրական օրենսգրկում հստակ ամրագրել ենք այդ ամենը, հստակ ամրագրել ենք վստահված անձանց լիազորությունների իրավունքները, պարտականությունները, եւ ուսուցում ենք անցկացրել անձնաժողովի անդամների։ Այսինքն այս կանից հետո, եթե կան մարդիկ իրոք, որոնք նորից կամ չգիտենալով կամ գիտենալով դիտավորյալ փորձում են ինչ-որ խախտումների գնալ, ապա համապատասխան օրենսդրության սահմաններում կարծում եմ պետք է պատժվեն, որպեսզի մյուսների համար կասեն։ Պարոն Երխանյան, այն հանգամանքի մասին, ինչը պարոն Ավետիսյանը մատնանշեց, ցածր մասնակցությունն ընդհանրապես քվեարկությանը, ինչով է սա բացատրում, ընտրողները չեն կարևորում տեղական, այսպես ասած, ինքնակառավարման մարմինների գործունեությունը, քաղաքական տարներ փոքր թե որևէ այլ պատճառով։ Ցավոք սրտի, այո, գիտակցության մեջ պակասում է կարևորությունը տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նկատմամբ, եւ ես ցավում եմ, անշուշտ ցավում եմ, որովհետեւ համայնքները, վարչական տարածքային տվյալ միավորները այն օղակներն են մի ամբողջ շղթայի, որը պետությունն է, որոնց որ ժանգոտած ու անորակ լինելը չի կարող բերել ընդհանուր պետության զարգացածության, աստիճանի բարձրացմանը, բարեկեցությանը, բարգավաճմանն ու առաջընթացին։ Եվ հարկավոր է անշուշտ անընդմեջ խոսել, մտցնել մարդկանց գիտակցության մեջ հետևյալը. համայնքներում, հատկապես ընտրովի մունիցիպալ իշխանության պարագայում քաղաքացիների կենսակերպի, կենցաղի որևէ փոփոխություն կարող է լինել, դրական տեղաշարժ կարող է լինել արդյունավետ մունիցիպալ վարչարարություն կառավարում իրականացնող անձանց իհայտ գալուն պես, եւ եթե որևէ տեղ դա բավարար չէ, ուրեմն անհրաժեշտ են փոփոխություններ, հասարանում է ընտրության իմաստը, որոշակի մի ժամկետ կառավարող, այսինքն այդ վարչարարությունն իրականացնող անձի փոփոխությունը անհրաժեշտ է դառնում այն ժամանակ, եթե կա անբավարարվածություն նրա գործունեությամբ, և դրան տալ քաղաքական երանգ, կուսակցությունների, ընտրությունների պես մոտեցում ցուցաբերել անշուշտ սխալ է։ Պարոն Ավետիսյան, ի՞նչ չեք կարծում արդյոք, որ այս пассив մասնակցության պատճառը գուցե ոչ այնքան այն էր, որ տեղական ինքնակառավարման մարմինների դերը չի գիտակցում, այլ գուցե քաղաքացիներն են ընդհանրապես կորցրել հավատը վստահությունը ընտրական գործընթացների նկատմամբ։ Գիտեք ինչ կա, չի ասի եվրական գործընթացների նկատմամբ կորցրել են վստահությունը, օրինակ Գյումրիում շատ пассив ընդրություններ կրանցվեց, որ ես նախորդ արդեն ասել եմ եւ կանխագուշակել եմ նախորդ, ինչի համար, որտեղ երբ որ զրուցում էին քաղաքացիների հետ, շատ դեպքերում пассивությունը գրանցվում է նրա համար, որ կարծես թե արդեն կա ֆավորիտ տեխնազու, եւ ասում են միևնույնն է, ինքն է լինելու, էլ ամեն մեկ իր ցայնը չի կարևորում, եւ ես պարոն Ուխանյանի հետ ես համաձայն եմ, որ այստեղ խնդիր կա, որովհետեւ այո, ցանկացած քաղաքացի ընդհանրական իրավունք ունեցող պետք է ինքը իր ցայնը գիտակցի, իր ցայնի կշիռը պետք է գիտենա, եւ հատկապես հա մենք խնդիր ունենք համայնքներում ցանգալի կներ, որ ավելի ակտիվ լիներ մասնակցությունը, վերջնդրում են համայնքի ղեկավարին, որից 4 տարի պահանջելու են իրենց խնդիրների պատասխանը, եւ ամենակարևորը նաեւ որ այսօր ցանգացած խնդրի պատասխան առաջինը պետք է տա համայնքի ղեկավարը, որտեն ինքն է տեղում այդ խնդիրների լուծումը տալիս։ Իհարկե այն խնդիրները, որոնք վերաբերում են մարզբետարաններին, կառավարությանը եւ այլն, այդ խնդիրները կան, բայց առաջինը բնակիչը պահանջում է համայնքի ղեկավարից, եւ ինքը պարտավոր է գնալ ընտրության, ընտրել համայնքի ղեկավարից, որովհետեւ ինքը պահանջի եւ ինքն իր ցայնի դեր կան։
Իդեպ քանի Գյումրի ընտրությունների մասին ախոսք, դուք փաստորեն այստեղ միասնական թեկնածու ունեիք, ԲՀԿ-ն առաջադրել էր ՀՀԿ-ն պաշտպանում էր, ճանոթացել եք արդյոք ընտրությունը քոնն է դիտորդական կազմակերպության զեկույցին, Գյումրիի հետ կապված, թե որքան շատ են նշված խախտումները, էլ կուտակումներ, ընդհացակարգերի հետ կապված, ընտրողների կուտակումներ, չլիազորված անձանց ներկայություն, ընտրողների ցուցակներում ընտրողների անվան բացակայություն, ավտոմեքենաների կուտակումներ ընտրատեղամասերի արչև, դելի դրոշմականիք, սա արդեն կոնկրետ ուսապցություն։ Ես մի բան ասեմ, ուրեմն ես ամենևին այդ զեկույցի հետ համաձայն չեմ ինչի համար, ես ինքս եղել եմ ամբողջ օրը Գյումրիում, շրջել եմ տեղամասերում, և նմանատիպ, այսպես ոնց որ գրում են կուտակումներ և մարդկային և ավտոմեքենաների չի եղել, և ավելին հետաքրքիր բան ասեմ, մի քանի հանձնաժողովների նախագաները զրուցել եմ, ընդրացուցակները փակցված են եղել, և ոչ մի մարդ չի գնացել ընդրացուցակների հետ կապված նախորդ ասել, գիտեք ինչ կա, մենք ընդրացուցակում չկանք, այսինքն մի գուցե այդ օրը ինչ-որ մեգա է, կարող է մեկ երկու դեպք եղել, և այսօր դա դարձնել ընդանուր առարգա քննարկման, ես կարծում եմ սխալ է, որովհետև ես կներեք, ես ականատեսն եմ եղել այդ ամեն ինչի, և շատ հանգիստ էլ եմ ասում, նման հանգիստ ընտրություն Գյումրում երբևիցե վերջի 16 տարի մեջ չի անդրադարձել քվեարկության արդյունքների։ Չէ, ես անկեղծ եմ ասում, ես ինքս ականատեսն եմ եղել ամբողջ օրը դա մեջ, էլ եմ ասում, Գյումրում նման հանգիստ ընտրություն երբևիցե չի անցել։ Եվ ձեր հարցին անդրադարձ կատարելով ուզում եմ մի փոքր սրել ու հետաքրքրացնել մեր հաղորդումը, ես շատ ուրախ եմ, որ մեր բանախոս այսօր պարոն Ավետիսյանն է, որը անշուշտ հարգարժան անձնավորություն է, հայտնի իր հավասարակշռվածությամբ և օբյեկտիվ մոտեցումներով, կարծում եմ ինքն էլ կհամաձայնվի, Սամվել Բալասանյանը միասնական թեկնածու չէր, Սամվել Բալասանյանը Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջադրած կողմից առաջադրված թեկնածու էր, որը պաշտպանում էր հանրապետական կուսակցության մենք միշտ ողջունել ենք բարձր գնահատականները մեր մոտեցումների, մեր թեկնածուների հանդեպ, ինչ խոսք։ Ինչ է երես ասել Սամվել Բալասանյան, ՀՀԿ անդամ է, մենք շատ լավ գիտենք, և հանրապետության նախագահ կդել է հարմար, որ հանրապետական կուսակցությունը չունեն, այնտեղ թեկնածու պաշտպանելու ենք Սամվել Բալասանյանի թեկնածուը, որը մեր գործադիր մարմինը նույնպես ողջունել է։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Վարդան Օսկանյանը Ազատություն ռադիոկայանի տված հարցազրույցում հայտարարել էր, որ Գյումրիում ԲՀԿ-ի հաղթանակը ցույց է տալիս, որ Հայաստանում առկա միակուսակցական համակարգը սկսել է զիջել իր դիրքերը։ Պարոն Ավետիսյան, կարծում եք արդյոք, որ մի քաղաքում հաղթանակը արդեն իսկ կարելի է հիմք է տալիս խոսել այդ մասին, մանավանդ եթե հաշվի առնենք, որ ՀՀԿ-ն այս ընտրությունների ընթացքում կպարտություն է կրել, կարծես երկու ընդամենը խոշոր քաղաքներում, Արտիկում և Մեղրիում։ Չէ, Արտիկում ՀՀԿ-ն պարտություն չի կրել, կներեք, որտեղ Արտիկում հաղթել է ՀՀԿ-ն թեկնածու, էլի, այնտեղ երկու թեկնածու են երել, երկուսն էլ ՀՀԿ-ն են ներգրավել, այո, Աբրամյան Արսենը, որը 98 թվականից ՀՀԿ-ի անդամ է։ Արտիկում էլ, այո, Բարգավաճ կուսակցության ներկայացիչը պաշտպանում էր մեր այս ընդդրված թեկնածուն, բացարձակապես այդպես չի եղել, հանրապետական կուսակցության համապատասխան ղեկավար մարմինը որոշում է կայացրել սատարել առաջադրություն, ուրեմն Արտիկի հետ կապված հանրապետական կուսակցության ոչ մի մարմին որոշում չի կայացրել, այնտեղ առաջադրված են եղել երկու թեկնածուն, և ընդհանրապես ի սկզբանե հանրապետական կուսակցության գործադիր մարմինը որոշում կայացրել է միայն Գյումրիի և Վանաձորի համար։ Քանի որ մեզ թույլ տվեցին բանավիճել, ես շարունակեմ, հանրապետական կուսակցության պաշտոնապես փաստաթղթերով հանձնաժողովում առաջադրվել է մեկ թեկնածու, մյուս թեկնածուն ինքն առաջադրված է, ճիշտ է, և ԲՀԿ-ն սատարել է, ճիշտ է, ինքն առաջադրված է, և հանրապետական կուսակցության անդամ է, կուսակցական է, այո, կուսակցական, բայց ՀՀԿ-ի թեկնածուն չէր, ՀՀԿ-ն առաջադրել էր այլ թեկնածու։ Ելեմ ասում, ՀՀԿ-ն որպես այդպիսին որոշում չի կայացրել, որ այս թեկնածուին է պաշտպանում, նման որոշում ՀՀԿ-ի ոչ մի կառույց չի կայացրել, Արտիկի հետ։ Ինչպես առաջադրեց մի թեկնածուի և ոչ մյուսին։ Ասում եմ, երկուսն էլ, եթե նայում եք, երկուսն էլ ինքնաառաջադրված են, և մեկին առաջադրել էր կուսակցությունը։ Կուսակցությունը չի առաջադրել, այդ մեկ, երկրորդը, եթե ընդհանուր ենք վերցնում, 379 համայնքում, ես Վարդան Օսկանյանի
անդրադառնամ խոսքերին անդրադառնամ, եթե մենք ընդրություններ են տանու արդյունքը նայում ենք 379 համայնքում կայացել են ընդրություններ եւ 240 համայնքում հաղթել են ՀՀԿ-ի տեխնազուները։ Իհարկե եւ ազգային ժողովի ընդրություններում Պաշտպանված Հայաստան կուսակցությունը Գյումրիում շատ ցայներ հավաքեց, դա փաստ է եւ որից մեկը դա չի կարողանում հերկել, այդտեղ տարբեր խնդիրներ կան, սկսած հանրապետական կուսակցության ներկայացիչների աշխատանքի հետ կապված խնդիրների, մենք շատ լավ գիտենք այդ խնդիրները, այնտեղ դրա համար էլ այդ խնդիրները առաջ եկան եւ դրա համար էլ հարց առաջացավ այնտեղ քաղաքապետի տեխնազու քաղաքի ներկայացիչներին։ Իդեպ ուզենա երկուսից մեկնաբանությունը լսել մասնավորապես ընդդիմադիրների կողմից առաջադրվող այն ենթադրության հետ կապված, որ դատելով այս պատկերից տպավորություն կար, որ գոնե խոշոր քաղաքապետերի պաշտոնների կապակցությամբ ՀՀԿ-ն ու ԲՀԿ-ն կարծես ինչ-որ ներքին պայմանավորվածությամբ բաշխել էին այդ պաշտոնները միմյանց միջև։ Դե կոռեկտ չի իհարկե այդ հայտարարությունը, որովհետև ԲՀԿ-ի մասով համենայն դեպս ես եւ իմ բոլոր գործընկերները բազմիցս խոսել ենք, ամենագլխավոր գերակա թերևս միակ վճռորոշ պայմանավորվածությունը, որը մենք ունենում ենք, պայմանավորվածությունը մեր ընտրողների հետ։ Եվ եթե այդպիսի պայմանավորվածություն չլինի, ես պատկերավոր կերպով ներկայացնում եմ համապատասխան իրավիճակը, հա, այս կամ այն ընտրատարածքում կամ համայնքում, որովե այլ պայմանավորվածություն չի կարող դրդել մեզ առաջադրում կատարելու համար։ Չկար նման պայմանավորվածություն, հա։ Աննա ջան, միանշանակ չի կարող որևէ այլ պայմանավորվածություն լինել ավելի կարևոր կամ գերակա։ Պայմանավորը, գիտեք ինչի համար են ասում հիմա, որովհետև սպասում են, որ անպայման այս ընդրական սեպտեմբերի 9-ին կգնեն լուրջ բախումներ ՀՀԿ-ի և ՊՀԿ-ի մեջ, ընդդիմադիր շատ ուժեր դրան էին սպասում, որպեսզի դա դարձնեին հետագայի քննարկման առարկա։ Երբ որ դա չեղավ, ամեն ինչ հանգիստ է անցել, հիմա փորձում են արդեն քննարկման առարկա դարձնել, որ կա ներքին պայմանավորվածություն և ամենայն դեպս էլ եմ ասում, ներքին որպես այդպես պայմանավոր արվածներ չի եղել, այստեղ հստակ մի բան է, որ մի խնդիր է եղել, որ կոնկրետ Գյումրու քաղաքապետի հարցում էլ եմ ասում, որ ՀՀԿ-ն որոշում է կայացրել, որ սատարելու է ՊՀԿ-ի տեխնազուին եւ չի առաջացել։ Իդեպ Մոսկանյանը նաեւ նշել էր, որ դուք այլ ընտրանք չունեիք, քան այլ կերպ արվելը, որովհետեւ խորհրդանական ընտրությունների արդյունքներով արդեն ապացուցվել է, որ իրենց կուսակցությունը մեծ հեղինակություն ունի եւ ովեր ում էլ որ պաշտպանային նա էր ընտրվելու եւ ըստ այդմ նա նշել էր, որ սա ՀՀԿ-ի կողմից տակտիկական քայլ էր, այլ ընտրանքային չէ։ Հա, ես պիտի խնդրեմ նաեւ անդրադառնալ ընդդիմության մեկ այլ փաստարկի, որը հնչել է մասնավորապես խորհրդարանում ձեր գործընկերոջ Հոյդա Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանի խորհրդարանում հայտարարությունների ժամին, որը նշեց, որ այս ընտրությունների ընթացքում տեղական կառավարման մարմինները օգտագործել են վարչական ռեսուրսներ, բացի այդ գրանցվել են նաեւ կաշառքի բաժանման դեպքեր, ինչը նույնպես ազդել է ընտրությունների արդյունքների վրա, ու արձանագրել եք արդյոք նաև ձեր կուսակցությունը նման խախտումներ։ Իշխողոժի ներկայացուցիչը հիանալի պատասխան տվեց. Բոլոր խախտումների դեպքում խախտողները պիտի պատժվեն, եւ անկախ նրանից, թե ովքեր են տվյալ խախտումները, լինեն դրանք վարչական թե քրեական իրավական հարթության մեջ, պիտի կրեն համապատասխան պատասխանատվություն։ Եվ տարատեսակ, այո, ընտրողի ազատ կամ արտահայտության վրա եղել են տարբեր ազդեցության փորձեր, տարբեր տեսակի, և ոչ միայն այդպիսի, բայց մի փոքր պատասխանատու մեղադրանք է կաշարքի մեջ, կաշարք տալու կամ վերցնելու մեջ և դրա դիմաց գործողություն կատարելու մարդուն մեղադրելը, որովհետև տվյալ դեպքում հատկապես պահանջում են բազմաթիվ փաստեր, ոչ միայն գումար վերցնելու, այլ նաև այդ գումարի դիմաց համապատասխան գործողություն անմիջապես իրականացնելու եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսինքն մենք համենայն դեպս չենք անշուշտ, այո, որպիսի կեղծավորություն չանենք, պետք է խոսել, որ կան բազմաթիվ փորձեր եղել են եւ հավանաբար եւ հաջողվել են, այո, բայց շատ ցավոք սրտի մենք չենք կարողացել արձանագրել, տեսագրել, այո, ապացուցել, որպիսի պահանջենք համապատասխան, ուրեմն պատասխանատվության ենթարկել տվյալ մարդկանց, եւ ես կոչ եմ անում նրանց, ովքեր որ հանդես են գալիս այդպիսի հայտարարություններով, աջակցել մեզ, տրամադրել նմանատիպ նյութեր, եւ խոստանում եմ բոլոր հնարավոր միջոցներով հասնել պատասխանատվության։
ենթարկել։ Պարոնադության արդյոք նման մեղադրանքների հասցեատերը միայն իշխող մեծամասնությունն է, թե ով ունի հնարավորություն։ Նաև ով մեղադրում էր ազգային ժողովի ամբիոնից, բացառված չոր ես տեխնոզուներն էլ կամ կողմնագիստներն էլ դրանով զբաղված են։ Հարցը սա չի, հարցը ճիշտ է ասում։ Սա այն խնդիրն է, որ պետք է ավացուցվի։ Ես հիշում եմ անցած օրը լրատվամիջոցներից մեկը, մեր Շիրակի, ցույց է տալիս նկարահանած կադրեր, մարդիկ նստում են մեքենա, ասեն 4 հոգով կամ 5 հոգի հավաքված են, ու տա վերագրում է, որ այդտեղ ինչ-որ ընդրական կեղծիկներ են կամ կաշառքեր են տալու կադրեր կային, ես չեմ հիշում ցայգի հեգալ այդ տեսանյութերը։ Չէ, կադրերը չկան, այդ կադրերը նախկինում է եղել, հիմա այդ կադրերը կան, թող համապատասխան հերոսանգերությունները տրամադրեն իրավապահ մարմիններին, որպեսզի զբաղեն։ Այո, եկեք։ Ներկա պարանոց չի կարելի անընդհատ այդ թեման ասել առանց ապացուցելու։ Եկեք, որպեսզի պաշտպանողի դերում հանգարց չերևանք, այ օգտագործենք այս առիթը եւ կոչով հանդեսանք, խնդրում ենք, ով որ ունի տեսագրություն, նույնիսկ լինի սիրողական մակարդակի, տրամադրեք, տրամադրեք եւ աջակցեք։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկանալի տեսակետների Խաչմերուկում այսօր հանդիպեցին ԲՀԿ խմբակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը եւ ՀՀԿ խմբակցության պատգամավոր Սուքիաս Ավետիսյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։